Թեև Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչությունից ազատությանը պաշտոնապես հայտնել են, որ մերժել են ռուսաստանյան Գռոզնի Ավիա ընկերության Սիմֆերոպոլ Երևան ուղիղ ավիաչվերթ իրականացնելու հայտը, սակայն Ավիատոմսերի վաճառքով զբաղվող երևանյան մի քանի ընկերություններում, ինչպես նաև Գռոզնի Ավիայի կայքէջից այսօր կարելի է ձեռք բերել այդ չվերթի տոմսեր. Գռոզնի Ավիայի առաջարկած տոմսերի գինը սկսվում է 8700 ռուբլուց, երևանյան ընկերություններում ZG740 կոդն ունեցող Երևան-Սիմֆերոպոլ չվերթի տոմսերը սկսվում են 87500 դրամից։ Նաև տեղեկացնում են, Զվարթնոց օդանավակայանից առաջին թռիչքը կայանալու է նոյեմբերի 17-ին 15:00-ին, թռիչքը տևելու է մոտ 2 ժամ և թռչելու ենք Յակ 42 ինքնաթիռով։ 87500 իսկ ուղիղ աթեռնում դեպիսին մոտ երևի ժամ ու կես 2 ժամ հա ինչքան հասկանում եմ այնտեղ 2 ժամ Այն որ Գռոզնի ավիա ընկերությունը մտադիր է կանոնավոր ուղիղ ավիա չվերթներ կազմակերպել Երևանի ու Սիմֆերոպոլի միջև առաջինը սեպտեմբերի 30-ին հայտնեց ռուսաստանյան Ռիանովը ստի լրատվական գործակալությունը հղում կատարելով Ղրիմի տրանսպորտի նախարար Անատոլի Ցուրկինին Գռոզնի ավիայի փոխադրումների ծառայության ղեկավար Տիմուր Շիմայևը ազատության հետ զրույցում հաստատեց այդ տեղեկությունը, իսկ սկզբանե նախատեսվում էր, որ կանոնավոր չվերթները իրականացվելու են հոկտեմբերի 10-ից, սակայն այնուհետև ժամկետները հետաձգվեցին և 3 ինտերֆաքսի հետ զրույցում Ղրիմի տրանսպորտի նախարար Ցուրկինը հայտարարեց, որ թռիչքները սկսվելու են նոյեմբերի 16-ին։ Այս ամենի ֆոնին Հայաստանի քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության մամլոքարտուղար Ռուբեն Գրձելյանը ազատությանը մանրամասնեց, որ ավիաընկերության հայտը մերժել են ներկայացված փաստաթղթերի թերի լինելու պատճառով և որ թերությունները շտկելու ու կրկին հայտ ներկայացնելու դեպքում այն կդիտարկվի նույն ընթացակարգով։ Ինչպես հայտնի է, Ղրիմը Ռուսաստանի կողմից բռնազավթելուց հետո միջազգային բազմաթիվ ավիաընկերություններ դադարեցրեցին թռիչքները դեպի Ղրիմ, քաղավիացիայի միջազգային կազմակերպությունը ԻԿԱՕ-ն ու Եվրոպայում քաղաքացիական թռիչքները կարգավորող Եվրակոնտրոլը իրենց հերթին պահանջեցին դադարեցնել դեպի Ղրիմ թռիչքները թերակղզու օդային տարածքը ապահով չհամարելով։ Քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության նախկին պետ Շահեն Պետրոսյանի խոսքով դեպի Ղրիմ թռիչքները բացասաբար կանրադառնան Հայաստանի միջազգային հեղինակության վրա, անգամ կարող են հանգեցնել պատժամիջոցների։ Եթե մենք այդ սահմանափակումները խախտում ենք, մեզ կարող են ինչ-որ ԻԿԱՕ-ով կամ Եվրոկոնտրոլով մեր ընդհանրապես մեր ավիաընկերություններին արգելել ընդհանրապես թռիչքներ իրականացնել, մենք այդտեղ ենք սև ցուցակի մեջ այդքան։ Մենք այսինքն ի նկատի ունենք Զվարթնոց օդանավականը եւ հայկական ավիաներ։ Air Armenian, Զվարթնոց օդանավականը, բան կարող են այդտեղ սահմանափակումներ մտցնել եւ մենք այդտեղ ենք սև ցուցակի մեջ եւ ընդհանրապես արդեն ուրիշ ընկերություններ դեպի Հայաստան թռիչքներ չի իրականացնել։ Քաղաքական եւ միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը ազատության այդ զրույցում հիշեցրեց, որ դեռ 2011-ի մարտին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը խոստացավ լինել Երևան-Ստեփանակերտ ավիաթռիչքի առաջին ուղևորը։ Անցել են տարիներ, սակայն չնայած խոստմանը Հայաստանի իշխանությունները բացեցին ոչ թե դեպի Ստեփանակերտ չվերթը, չնայած այնտեղի օդանավակայանը վաղուց պատրաստ է, այլ պատրաստվում են բացել դեպի Սիմֆերոպոլ չվերթը։ Ասաց նա. Քաղաքական առումով սա ուղղակի անպատվություն է Հայաստանի հայկական պետականության։ Սա այն, որ Հայաստանը էապես կփչացնի իր հարաբերությունները նախ եւ առաջ Ուկրաինայի հետ։ Իսկ Ուկրաինան Հայաստանի համար չափազանց կարևոր երկիր է, եւ երկրորդ, իհարկե Հայաստանը կփչացնի իր հարաբերությունները արևմուտքից, ընդ որում դիմաց չստանալով ընդհանրապես ոչինչ։